Անկախությունն ու սահմանների անառիկությունը պահելու համար Հայաստանը պետք է հույսը դնի միայն ու միայն իր վրա, կարծում են Երևանյան հարցման մասնակիցները։ Հայաստանը ՀԱՊԿ-ի հետ պետք է հույսեր չկապի, այլ միակ հույսը պետք է լինի սեփական ժողովուրդը, որովհետև իմ կարծիքով ՀԱՊԿ-ի անդամ երկրները, հատկապես Ռուսաստանը, հուսալի գործընկերներ չեն։ Հայաստանի երշահերը ընդունի, կարևոր հարցերում ինք առաջնորդվի, ինքնուրույն լինի մի խոսքով։ Քաղաքացիներն առաջարկում են օգտվել դիվանագիտական բոլոր խողովակներից, եթե անդամակցություններն անխուսափելի են։ Պետք է լինի երկու վայրան, ոչ թե միայն Ռուսաստան կամ թող երկու վայրանտներ ընդեն։ Այն ժամանակում էլ լավ կլինի թող նրա այդեն, ոչ թե ընտրել միայն այդտեղ ու դրա համար եկանք հասանք այսօր։ Երևի Հայաստանը կործանված է։ Հայաստանը չպետք է իր օթային պաշտպանությունը վստահել Ռուսաստանին, սա ոչ միայն մեր քաղաքացիների, այլ նաև մասնագետների կարծիքն է, հիմնված նախկին օրինակների վրա։ Տավուշի մարզում Հայաստանի հանրապետ ության տարածքը գնդակոծվում է մշտապես եւ Ռուսաստանն ունի պարտավորություն, երբ որ մենք ռազմաբազան երկարաձգվենք, պաշտպանի մեզ։ Պաշտպանում է ոչ։ Հիմա դուք ինչ եք այդ մարդը կոնկրետ, այդ երկրի կոնկրետ պարտավորությունը չի անում։ Ղարաբաղի մասում ոչ մի պարտավորություն չունի։ Ինչ է ենթադրում, որ դա կանի։ Ինչա որ մեր ազգային ժողովն որոշ մարդիկ ասել են, իրանք հավես պատկերացնում ինչա հակաօթային պաշտպանության համակարգ։ Դու ոնց դա կարաս օգտագործել։ Դա հանգիստ մի բանալիով, մի պասպորտով կարան կփակեն ռուսները, որ դու ոչինչ չես կարող օգտագործել։ Այսինքն մենք ոչինչ չենք կարողանենք, եթե ռուսները չուզենան։ Չնայած տարակարծությունների, Հայաստանը շարունակում է խորացնել իր հարաբերությունները Ռուսաստանի եւ ՀԱՊԿ անդամ մյուս երկրների հետ։ Այսօր Երևանում կազմակերպության անդամ երկրների արտգործնախարարների խորհրդի նիստին քննարկվել է նաեւ Լեռնային Ղարաբաղի հարցը։ Серьёзное внимание уделялось актуальным проблемам международной безопасности, и с учётом того, что одна из таких проблем, которая серьёзно влияет на безопасность всех наших государств и серьёзно влияет вообще на стабильность, это проблема Нагорно-Карабахского конфликта, конечно же, эти вопросы обсуждались с министрами. ՀԱՊԿ անդամ երկրների արտգործնախարարները կարևորել են Վիեննայում եւ Սանտպետերբուրգում ձեռք բերված պայմանավորվածությունները ու եւս մեկ անգամ փաստել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը պետք է լուծվի բացառապես խաղաղ ճանապարհով։